Մարտի 6-ից 7-ը Մայրաթոր Սուրբ Էջմիածնում գումարվեց Գերագույն Հոգևոր Խորհրդի ժողով Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսի նախագահությամբ։ Ողջունելով խորհրդի անդամներին, ամենայն հայոց հայրապետն իր օրհնությունն ու բարեմաղթանքները բաշխեց ներկաներին։ Գերագույն Հոգևոր Խորհրդի անդամները մտահոգությամբ անդրադարձան Հայաստանում նախագահական ընտրությունների արդյունքում ստեղծված ներքաղաքական իրավիճակին, կարևորելով հայրենիքում խաղաղության ու կայունության վերականգնումը, մարդկանց հոգիներում սիրո հաստատումը, Գերագույն Հոգևոր Խորհուրդը հանձնարարեց թեմակալ առաջնորդներին և նրանց միջոցով հոգևոր հովիվներին առավել զորացնել սիրո քարոզչությունը եկեղեցիներում, կոչելով ժողովրդին հանդարտության և համերաշխության։